ինքը մեռելների մեջ չմնաց, հարություն առավ եւ այսօր ինքը կենթանի հավիտենական ու մեզ հնարավորություն է տալի հասկանալու, որ եթե մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարության տոնն ենք կատարում եւ հիշում ենք այդ փառավոր գործողությունը, ինչ որ Աստված կատարեց իր որդուն հարություն տալու մեռելներից, մենք հասկանում ենք, որ եթե մինչև անգամ հավատքով ենք ընդունում այդ բանը, սա պետք է մեզ համար եզրափակություն չեղնի, սա պետք է չեղնի այն, որ ես հավատում եմ, որ Հիսուսը հարություն առավ եւ դրանով վերջ, այլ մենք պետք է գիտենանք, որ դրա տրամաբանական շարունակությունը լագիչское продолжение գոյություն ունի, որովհետեւ Հիսուս Քրիստոսի հարությունից հետո պետք է հարություն առնեն նրանք, ովքեր որ Հիսուսի հետ գտնվում են։ Դրա համար ես ուզում եմ միտեղ կարդալ, որպեսզի մենք նորից եւ նորից ուրախությամբ ընդունենք այն ճշմարտությունը, ինչ որ Աստված մեզ տվել է, որպեսզի մենք կարողանանք այս ֆիզիկական կյանքի մեջ եւս մի անգամ խոնարհվելով Տիրոջ առաջ փառք տանք Տիրոջը իր կատարած մեծ գործողությանը։ Առաջի Կորինթացոց 15-րդ գլխի 22-23 համարները։ Первое Коринфянам 15 глава 22-23 стихи։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Քանզի ինչպես Ադամով ամենը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են։ Եվ ամեն մեկը իր կարգումը, առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո Քրիստոսինները նրա գալու ժամանակում։ Երբ որ մենք տոնում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի տոնը, առաջի պտուղը, որ գրված է այստեղ Քրիստոսը, մենք արդեն գիտենք, որ այդ առաջի պտուղը կատարվել է արդեն, հարությունը եղել է, Քրիստոսը հարություն է առել մեռելներից եւ մնում է այն կարևոր բանը, որն որ մենք երկրորդ տեղը կարդացինք, հետո Քրիստոսինները իր ժամանակում։ Աստծո որոշած ժամանակները անպայման կլինի այն, ինչ որ մենք կոչում ենք Քրիստոսով մեռելների հարությունը։ Երանի նրանք հայտնության գրքի մեջ է գրված, որոնք մասնակից կլինեն առաջի հարության, այսինքն Քրիստոսով հարությանը, որն որ պետք է լինի նրանց համար, ովքեր որ ննջել են Քրիստոսի մեջ եւ ովքեր որ հետո պետք է Քրիստոսով հարություն առնեն։ Շատ կարևոր է, սիրելի իմ քույր եղբայրներ, որ մենք հասկանանք, որ եթե մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը մենք ննջեցյաններից չառաջանանք, ինչպես Պողոս Արաքելն է ասում, մեռած մարդկանցից չառաջանանք, մենք պետք է փոխվենք, բայց դրա գարանտիան չկա, որովհետև ժամանակը անցնում է, Տերը դեռ չի եկել ու մենք շատ հավանական է, որ մինչև Տիրոջ գալը այս ֆիզիկական աշխարհից հեռանանք, մեռնենք, ու կարևորը այն է, որ մենք հասկանանք, թե ինչ մահով պետք է մեռնենք, ներողություն, կարևորը դա չի, թե ինչ մահով մեռնենք, այլ կարևորը դա է, որ մենք համոզված ենք այսօր, որ մենք եթե այս ֆիզիկական կյանքից հեռանանք, Քրիստոսում կլինենք, Քրիստոսում կննջենք եւ հետո Քրիստոսում հարություն կառնենք։ Ինչն է այդ բանի պատճառը, որ մենք ամեն անգամ հիշում ենք, դուք լավ գիտեք, որ Աստծո խոսքը մեզ հիշեցնում է երկու հարության մասին։ Առաջի հարությունը, որն որ պետք է կատարվի Քրիստոսով, եւ երկրորդը լրիվ բոլոր մարդկությունը, ովքեր որ կմնա վերջի ժամանակում հարություն կառնեն, եւ մենք պետք է հասկանանք, որ այն ժամանակ, երբ որ մարդկությունը երկրորդ հարության ժամանակ հարություն կառնի, շատ քիչ հավանականություն կա, որ մարդկությունը փրկություն ունենա։ Շատ քիչ հավանականություն, հայտնության 20-րդ գլխի մեջ մենք կարդում ենք, որ այնտեղ կարող է պատահել լինեն փրկվածներ, բայց նորից եմ ասում, շատ քիչ հավանականություն է ու այսօր մեր գլխավոր նպատակը, որպեսզի մենք հասկանանք ու ամեն ինչ անենք, որպեսզի եթե Քրիստոսում, եթե մենք այս կյանքից հեռանանք, Քրիստոսում ննջենք, եթե չէ, մենք ամեն օր կարողանանք Քրիստոսի մեջ լինել, որ երբ որ Քրիստոսը գա, մեզ հավիտենական ուրախության մեջ տանի, այն ուրախությունը, որն որ չի վերջանալու երբեք։ Մենք այսօր մտածում ենք, գիտեք, շատ կարևոր է մտածելը, թե երբ որ հասկանում ենք այս կարևոր բանը, ինչպես անենք, որ կարողանանք ճիշտ ընթացք ունենալ, որովհետև մենք ապրում ենք աշխարհի մեջ, աշխարհի ճնշումը մեզ վրա միշտ կա,
Քիչ առաջ եղբայրն է հիշեցրեց, որ այն դևերը, որոնք Աստված մեզանից հանել է, ով ինչքան դև ուներ իր մեջը, երբ որ մենք հանձնվեցինք Տիրոջը, այդ դևերը մեզի հանգիստ չեն թողնելու։ Նրանք պետք է միշտ հարձակումներ անեն, ու մենք պետք է միշտ այդ հարձակումներին դեմ կենանք, որ չթույլ տանք, որ այդ դևերը նորից վերադառնան, մեր մեջը մտնեն ու մեզ ապականեն, մեզ կորուստի տանեն։ Սա շատ կարևոր է, ու դրան այս պատերազմը, որն որ մենք սկսել ենք այն օրվանից, երբ որ Տիրոջն ենք հանձնվել, այդ պատերազմը չպետք է դադարի մինչև մեր ֆիզիկական կյանքի վերջը, կամ մինչև Տիրոջ երկրորդ գալուստը։ Երբ որ մարդը մի քիչ թուլանում է, հանգստանում է, երբ որ մարդու մեջ կա մի քիչ տենց հայկական, այս մեր տեղական խոսքը արխայինություն, հանդարտություն կա, այդ ժամանակ սատանան հենց այդ ժամանակ սպասում է, երբ որ այս մարդը մի քիչ իրան հանգիստ կպայի, իրան ոնց որ մի քիչ ազատ կպայի, եւ այդ ժամանակ նրա հարձակումը անպայման կյանի։ Դրա մեր ամեն մեկիս նպատակը պետք է լինի, որ մենք մեր գլխավոր նպատակը լինենք հասնենք այն մեռելների հարությանը, որը կոչվում է առաջի հարություն կամ կոչվում է Քրիստոսինների հարությունը։ Պողոս Արաքյալը, դուք գիտեք, այս առաջի Կորինթացոց 15-րդ գլխի հեղինակը Պողոս Արաքյալն էր, որ ինքը ասեց, որ այդպիսի բան պետք է եղնի, բայց ինքը Պողոս Արաքյալը, երբ որ խոսում էր այս կարևոր գաղափարների մեջ, շատ մեծ նշանակություն ունի մեզ բոլորիս համար Փիլիպպեցոս թուղթը, որտեղ որ Պողոս Արաքյալը քննում է քրիստոնյայի կյանքը ամեն ձևով ձգտելով, որպեսզի քրիստոնյան կարողանա հասկանա իր անելիքները։ Սիրելի քույր եղբայր, այն ինչ որ Աստված արեց խաչապայտի վրա մեր մեղքերը իր վրա վերցնելով ու մեզ արդարություն պարգևելով, Աստված իր գործը արել է։ Ու ինքը էլի կշարունակի մեզ օգնել, որպեսզի մենք մեր անելիքների մեջ իր վրա հույսը դնենք։ Բայց քանի որ մենք ունենք անելիքներ ու այդ անելիքները շատ հեշտ չի, աշխարհը նորից եմ ասում, բավականին դժվար վիճակի մեջ է գցում յուրաքանչյուր մարդուն, առանձնապես մենք դեռ շարունակում ենք այս մեղավոր մարմնի մեջ գտնվել, Պողոս Արաքյալը ասում է հետևյալ խոսքերը։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք Փիլիպպեցոց 3 գլխի 10-ից 11 համարը։ Филиппийцам 3 глава, с 10 по 11 стихи. Այսպես է սկսում, որ ճանաչեմ նրան, այսինքն Քրիստոսին, եւ նրա հարության զորությունը, եւ նրա չարչարանքի մասնակից լինելը, նրա մահվան կերպարանակից լինելով, որպիսի մեռելներից հարությունը հասնեմ։ Հետաքրքիր է այս ցանկը, այս հերթականությունը, որ ամեն մեկիս համար շատ կարևոր է։ Ու այսօր հարցը պետք է մարդը ամեն մեկը հարցը տա։ Այդտեսեք Պողոս Արաքյալը ինչպես է սկսում։ Ինքը արդեն քրիստոնյա է, ինքը արդեն քարոզիչ է, ինքը արդեն գրում է այս թուղթը Փիլիպպեցոս թղթից, ինքը արդեն գտնվում է Հռոմի բանտի մեջ է գտնվում բավականին երկար ժամանակ ու ինքը գրում է, որ իմ գլխավոր նպատակը, որ ես ճանաչեմ Քրիստոսին, Քրիստոսա ճանաչության մեջ աճեմ։ Հիմա հարց է առաջանում, Պողոս Արաքյալ, բա դու չես ճանաչում Քրիստոսին։ Այո, ճանաչում է, բայց շարունակում է ճանաչողության մեջ գտնվել, որովհետև երբ որ քրիստոնյան բավարարվում է այն բանով, ինչ որ ինքը արդեն ունի, ես գիտեմ ով է Քրիստոսը, Աստված է, փրկիչը, իմ փրկիչն է, եւ դրանով բավարարվում է, մենք այդպիսի քրիստոնեությունը ճիշտ վիճակ չի։ Այդպիսի քրիստոնեությունը այն հանդարտ ջրերի նման է, որն ուշ թե շուտ պետք է նեղվի։ Ոնց գիտեք, չէ, ջուրը երբ որ չի հոսում, կանգնած է մնում, կամ պետք է գոլորշիանա, կամ պետք է նեղվի։ Ու այսօր ճահիճները, բալոտը որ ասում են, այդ վիճակի մեջ են գտնում։ Հավատացյալը կարող է այդ ճահճային վիճակի մեջ գտնվի, նեղված վիճակի մեջ գտնվի, որովհետև ինքը բավարարվում է Քրիստոսի ճանաչությունը։ Ես արդեն գիտեմ ով է Քրիստոսը։ Դու ամեն ինչ չգիտես, ոչ ես գիտեմ։ Մեր ամբողջ կյանքում ես համոզված եմ, որ հավիտենականության մեջ Աստվածաճանաչության պետք է մենք շարունակենք։ Հավիտենական պետք է Աստծուն ճանաչենք, որովհետև Աստված այնքան հզոր ու այնքան անծայր է, որ նրան ճանաչելու համար բավական չի։ Ոչ այս կյանքը, ոչ էլ հավիտենականությունը։ Ամեն անգամ մենք ճանաչում ենք։ Պողոս Արաքյալը հասկանալով գիտեր, որ եթե ես դադարեմ Քրիստոսաճանաչության մեջ աճելը, ես կընկնեմ։ Որպեսզի մեռելների հարությանը հասնենք, մենք Քրիստոսի ճանաչության մեջ ենք։ Ինչը կարող է խանգարել մեզ մեր
Տիրոջ ճանաչության մեջ աճելուն։ Ինչը կարող է խանգարել։ Պողոս Արաքելը շատ լավ է գրում ես թուղթը, ես խնդրում եմ տունը մի անգամ կարդացեք, ուսումնասիրապես կարդացեք, ոչ թե ուղղակի կարդացեք, այլ ուսումնասիրելով կարդացեք Փիլիպպեցոց այս 3-րդ գլուխը։ Պողոս Արաքելը բացատրում է, որ մարդու մեջ կա մի բան, որն կարող է խանգարել, որ մարդը քրիստոսաճանաչության մեջ աճի եւ հասնի մեռելների հարությանը։ Առաջի եւ Քրիստոսի մեռելների հարությանը։ Սա իր արժանավորությունն է, իր գնահատականն է, որ մենք ամենքս էլ ինչ որ մի բաներ ունենք մեր կյանքի մեջ, որով մենք կարող ենք ուրիշների ջոկնվել, մեկը լավ կարող է լավ փեշակավոր է, ինչ որ մի դարգի մեջ է, մյուս դարգի մեջ, մեկը շատ լավ կարող է գիտակցել, ինչ որ մի բան միանգամից կարող է ընդունել, մյուսը միջև անգամ տանտիկինների մասին է ուզում խոսքը, որ մեկը կարող է այնպիսի մի ճաշ էպի, որ ուրիշները նույն մտերքներով, նույն ձևով, նույն ռեցեպտով սարքելով չկարողանա այդպիսի համեղ ճաշ էպել։ Դու գիտեք, այդ ձևի մարդիկ կան, որոնք որ այդպիսի շնորհած են, որ կարող են անել, բայց ամեն ինչ որ տրված է մեզի, մենք բոլորս լավ գիտենք, որ Աստվածանից է տրված։ Եվ մեր գլխավոր նպատակը, որպեսզի մենք չպարծենանք։ Հիշում եք, անցյալ կիրակի, երբ որ մենք խոսում ենք, ինչն է մեղավոր մարդու պրոբլեմը, խնդիրը այս կյանքի մեջ է։ Երբ որ մեղսագործությունից հետո կենտրոնը խախտված է, երբ որ պետք է մարդու կենտրոնը լիներ Աստված, ինքը մարդն է դառնում կենտրոնը։ Եվ դա շատ խնդիր է առաջացնում մարդու կյանքի մեջ, եւ ընթացքը, որն որ ճիշտ ընթացք պետք է լինի, խանգարվում է, իմ սիրելիներ, խանգարվում է, եթե ես ինչ-որ մի բանով կարող եմ պարծենալ ու փառավորվել մարդկանց կողմից, ձգտել փառավորվել։ Նայեք Փիլիպպեցոց 3-րդ գլխի 4-6 համարը, այդ նույն անձնավորությունը, որն որ մեզ ասում է, որ մենք պետք է աճենք Քրիստոսաճանաչության մեջ, որպեսզի հասնենք մեռելներից, ինքը ժամանակին մի վիճակ ուներ, որը կարող էր պարծենալով ներկայացնել, ու ես համոզված եմ, որ ինչ որ հիմա մենք պետք է կարդանք, Պողոս Արաքելը մինչև Պողոս դառնալը, մինչև քրիստոնյա դառնալը, ինքը այս ամեն ինչը ուներ իր կյանքի մեջը։ Ինքը սուտ բան չէր ասել, որ այս սենց եմ ունեցել, ամեն ինչ իր կյանքի մեջ ուներ ու ինքը հասկանում էր, որ դա խոչընդոտ էր համարում իր համար, որ ինքը Քրիստոսաճանաչության մեջ աճեր։ Տեսեք ինչ է ասում Փիլիպպեցոց 3-րդ գլխի 4-6 համարները։ Ֆիլիպպийцам 3 глава 4 по 6 стихи. Թեև ես վստահություն ունիմ մարմնի կողմանը, ուշադիր լսեցեք, վստահություն ունեմ մարմնի կողմանը, եթե մի ուրիշը կարծի, որ մարմնով վստահ լինի, ավելի եւս ես, ու թվում է իր արժանավորությունները, ավելի եւս ես, կներեք, 8 օրվա թլպատված Իսրայելի ազգիցը, Բենյամինի ցեղիցը, եբրայցիներից, օրենքի կողմանը փարիսեցի, ջերմերանգության կողմանը հալածող է եկեղեցում, օրենքի արդարությունը մտիկ տալով անարատ է։ Այսքան բազա ունենալով մարդը իհարկե կարող էր ասել, ինչ լավն եմ ես, չէ՞։ Ինչքան մեծ նշանակություն ունի մարդու կյանքի մեջ, երբ որ ինքը ինչ որ մի բանի մեջ առաջընթաց է կատարել, առանձնապես երբ որ մենք աստվածաբանության հարցի մեջ ենք ասում, այդ անձնավորությունը ժամանակին Գամալիելոսի ոտքերի տակ սովորել էր, բավականին հայտնի մի փիլիսոփա աստվածաբան մարդ էր, որ սովորել էր նրանից եւ ինքը ակտիվություն էր կատարում, նա միայն չէր սովորել, այլ իր սովորածը ի կատար էր ածում իր կյանքի մեջ, ու ինքը շատ բավականին ոնց որ ասում են հեղինակավոր անձնավորություն էր այս կյանքի մեջ, ու ինքը կարող էր ասել, որ ես լավն եմ։ Բայց գիտեք ամենացավը ինչ է այս կյանքի մեջ, երբ որ մենք ինչ որ առավելություն ունենալով, այդ առավելությունով պարծենում ենք։ Սա մեզ խանգարում է, որովհետև նորից եմ ասում, ինչ էլ որ ունենք մենք, այ Պողոս Արաքելը տեսեք ինչքան բան ասեց իրան, այս ամեն ինչը Աստվածանից է տրված իրան։ Ինքը Աստված տվեց այդ մարդուն, որ մարդը ծնվեց Բենյամինի ցեղիցը, 8 օրից հետո թլպատվեց, հետո էլ եբրայցիներից ինքը այն ժամանակ բավականին երանդուն հրեա էր, որն որ այն ժամանակ պատկերացրած այդ աղանդի դեմ, որն որ քրիստոնեություն էր կոչում, իրաց պատկերացումով աղանդ էր, հակառակվում էր ու ալարը չէր գալի, գիտեք, միջև անգամ Դամասկոս էլ գնաց, որպեսզի այնտեղից
քրիստոնյաներին բռնի բերի կապված, որ նրանց այդ աղանդը վերացնի։ Պատկերացրեք ինչքան եռանք ու այն որ ինքը ամեն ձևով ձգտում էր օրենքը կատարել ու օրենքի կողմից որևէ մեկը նրան չէր կարող ասել այ մարդ դու այս բանի մեջ խախտում ես օրենքը, ինքը ասում է օրենքի կողմից ես անարատ եմ։ Բայց քանի որ մենք հասկանում ենք ու ինքը Պողոս Արաքյալն էլ շատ տեղեր է գրել, որ օրենքով ոչ ոք չի արդարանում, որովհետև յուրաքանչյուր մարդ ֆիզիկական այս մեղավոր մարմնի մեջ գտնվելով ինքը չի կարող 100% օրենք կատարել, Պողոս Արաքյալը հասկանում է, որ մենք մեր առած գործողություններով արդարության չենք հասնում։ Քրիստոս կարող է անել մեզ այդ բանը։ Քրիստոս կարող է տալ մեզ արդարությունը եւ Քրիստոսը կարող է այդ արդարությունը պահպանել մեր մեջ, որ մենք չկորցնենք այն։ Շատ անգամ մարդիկ ապրելով այս ֆիզիկական կյանքի մեջ բավականին ուշադրություն են դարձնում այս աշխարհի մեջ։ Շատ բան կա, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, իմ սիրելի բարեկամներ, որ աշխարհի մեջ վայելելով աշխարհը մենք մեղք չենք կարող, չենք գործի։ Բայց միևնույն ժամանակ շատ բաներ կա, որ այս րոպեին մեղք չի, բայց դա մեղքի է բերում։ Ես մի հատ հասարակ օրինակ բերեմ։ Շատ անգամ մենք աղոթք ենք անում ու խնդրում ենք Աստվածանից, որ Աստված մեր քույր եղբայրներին, որոնք որ աշխատանք չունեն, աշխատանք պարգևի։ Լավ բան է, չէ՞, որովհետև մենք գիտենք, որ այս ֆիզիկական կյանքի մեջ առանց աշխատանքի, առանց դրամի մենք չենք կարողանա ապրել, չենք կարող գնալ շուկայում բանման առնել կամ խանութներում ինչ-որ մի բան առնել։ Գիտենք, որ փողը շատ կարևոր է։ Իսկ փողը ինքը իրան չի գալի, պետք է գնաս աշխատես, որ ճարես այդ փողը։ Աղոթք ենք անում, երբ որ տեսնում ենք, որ այդ աղոթքի պատասխանը գալիս է, մենք ուրախանում ենք, բայց մի անգամ եղնում է, որ այդ աշխատանքը մարդուն խանգարում է եկեղեցի գալու։ Խանգարում է հաղորդակցություն անելու, խանգարում է քրիստոսաճանաչության մեջ աճելու, որովհետև ամբողջ իր միտքն ու ուշք ու միտքը աշխատանքն է։ Ու միջև անգամ եղնում որ կիրակի օրերն էլ աշխատում։ Ու հարց առաջանում, այդ աղոթքը պատասխանը Աստվածանից է թե չէ։ Եթե մենք աղոթք արեցինք Աստվածանից ու Աստված պարգևեց իրան այդ աշխատանքը, միթե Աստված չգիտեր որ այդ աշխատանքը կարող է մարդուն խանգարել եկեղեցի գալու եւ Քրիստոսաճանաչության մեջ աճելու։ Իհարկե գիտեր, ու դրա համար մենք մտածում ենք որ այդ աշխատանքը Աստվածանից չէ։ Սատանան տվեց ու մենք կարծում ենք որ մեր աղոթքի պատասխանն է։ Շատ ուրիշ բաներ, ես չեմ ուզում շատ երկարացնել, բայց մարդու մեջ, քանի որ մեր ֆիզիկական մարմինը երևացողը, մեր հոգիները երևացող չեն, մեր ֆիզիկական մարմինը զգացողություն ունի, մեր հոգիները այդպիսի զգացողություն չունի, որ ինչպես օրինակ ստամոքսը երբ որ սոված է անում, չէ, ոնց է, չէ, ասում, ուտելիք է պետք, մեր հոգիները այդպիսի զգացողություն չունեն ու շատ անգամ մենք ավելի ուշադրություն դարձնում ենք այս ֆիզիկականին, քան թե մեր հոգևորին։ Հովհաննես Արաքյալը, ուշադիր լսեցեք, Հովհաննես Արաքյալը ինքը մեզ սովորեցնում է մի շատ կարևոր բան, որն որ ժամանակին ինքն էլ այդ վիճակի մեջ էր գտնվում, բայց երբ որ նա դառավ քրիստոնյա, երբ որ նա սկսեց ճշմարտության մեջ աճել Քրիստոսաճանաչության մեջ, նա հասկացավ, որ այն ինչ որ աշխարհը կարող է տալ, այդ աշխարհի տալը խանգարում է մարդուն Աստծո ճանաչությանը եւ Աստծուն սիրելու մեջը։ Առաջի Հովանու երկրորդ գլուխ 15-17 համարները։ Ես գիտեմ, որ դուք շատ լավ գիտեք այս համարները, շատ շուտ մենք կարդում ենք, բայց մի անգամ էլ լսենք։ 1 Иоанна 2 глава 15-17 стихи։ Ես մի քիչ կամաց կարդամ, որպեսզի ամեն մեկս մի քիչ ավելի կենտրոնանանք այս գաղափարի վրա, որ շատ անգամ շատ մարդիկ ասում են, որ ամեն ինչ չի որ աշխարհասիրությունը մեղք կա։ Մի սիրիր աշխարհը եւ ոչ էլ այն, որ աշխարհի մեջ է։ Եթե մեկը աշխարհը սիրե, հոր սերը նրանում չի, ինչի։ Որովհետեւ ամեն ինչ որ աշխարհումն է, մարմնի ցանկությունը, աչքի ցանկությունը եւ այս կյանքի ամբարտավանությունը հորիցը չէ, այլ աշխարհիցն է։ Եվ աշխարհը անցնում է, եւ նրա ցանկություններն էլ, բայց Աստծո կամքը անողը մնում է հավիտենական։ Մենք ապրում ենք աշխարհում, մենք չենք կարող չապրենք աշխարհում։ Ընդհակառակը, երբ որ Աստված մեզ
բերեց այս աշխարհը ու թողեց աշխարհում, ես հիշեցնում եմ մի կարևոր բան։ Եթե այսօր ավանդական կոչված եկեղեցիներում, այդպես կոչված քրիստոնյաների եկեղեցիներում այսպեսի գաղափար կա, ճգնավորություն, աչելնի չստվա։ Երբ որ մարդիկ փախնում են այս աշխարհից, սարերն են բարձանում կամ ինչ որ հեռու տեղ են գնում, որտեղ որ մարդկությունը չկա, սա ճիշտ չի։ Սա աստվածաշնչային ոչ մի հիմք չունի։ Կան մարդիկ, ովքեր որ պատերի մեջ են մտնում, վանքերի մեջ է։ Վանք, գիտեք, չէ՞ այդ բանը։ Լավ, երբ որ կհիշեմ կասեմ բանը, այնտեղ որտեղ որ մարդիկ իրանց առանձնացնում են, դա էլ ճիշտ չի, որովհետև Աստված երկու տեղ մեզ կարևոր պատվիրանք է տվել։ Գնացեք եւ ամբողջ աշխարհը ավետարան քարոզեցեք։ Եթե մենք մեկուսանանք, գնանք ճգնավորություն անենք կամ վանականության մեջ մտնենք, մենք ոնց կարող ենք այս կյանքի մեջ գնալ եւ աշխարհը ավետարան քարոզել։ Ոնց կարող ենք անհավատ ու անաստված մարդկանց ներկայացնել ճշմարտությունը եւ Քրիստոսին ներկայացնել։ Դրա համար մեր գլխավոր նպատակը ապրելով այս աշխարհի մեջ աշխարհը չսիրել։ Երբ որ մեր մեջը աշխարհասիրությունը սկսում է, խնդիրը սկսում է։ Աշխարհը մեզ կլանում է եւ Քրիստոսից մենք կամաց հեռանում ենք։ Միանգամից չէ, գիտեք, այն օրը մի հատ քարոզ ենք լսում, ճանապարհին որ շամչուտ գնում ենք, շատ քարոզներ ենք լսում, ասում են ոչ մի անգամ մեղքը միանգամից մարդու վրա չի հարձակվում ու նրան չի տիրում, որովհետեւ յուրաքանչյուր հավատացյալ մարդ, երբ որ մեղքը միանգամից գալիս է, նա գիտե որ պետք է հակառակվի, բայց երբ որ մեղքը կամաց մարդու մեջ մտնում է, ոչ այնքան նշանակալի, կամաց մտնում է ու հետո արդեն տիրում է նրան, մարդը նման է այն գործին, ասում է մի հատ գործը, մեկը մի հատ օրինակ է բերում, գործը վերցնում է ու տաք ջրի մեջ է գցում միանգամից, էպատ ջրի մեջ, այս գործը ընկնում է թե չէ միանգամից դուրս է թռնում այնտեղից։ Ասում է, հետո մտածեց, ասում է, բռնեմ սառը ջրի մեջ գցեմ, գազը վառեմ ու թող այդ ջուրը եռա։ Ասում է, գործը այդ սառը ջրի մեջ այնքան էր սովորություն ուներ, որ կամաց, երբ որ ջուրը սկսում է եռալ, ինքը այնքան է սովորում, որ սատկում է, եռում է ու էփում է այդ ջրի մեջը, ու այնտեղ էլ չի դուրս գալիս, մնում է այդ ջրի մեջը։ Մենք էլ այդպես կամաց մեղքը կարող է մեզ վրա տիրի ու մենք աշխարհասիրության մեջ գտնվենք, հետո աչքերը բացենք, տեսնենք, որ մենք արդեն աշխարհի սիրո մեջ ենք գտնում եւ հոր սերը մեր մեջ չկա։ Ինչի եմ սա ասում, գիտեք, Հովհաննես Առաքյալը մինչև այս գաղափարները գրելը, ինքը Քրիստոսի հետ քայլում էր, ել եմ ասում, ինքը ուղղակի ինչպես հրեաները հակառակ չէին Քրիստոսին, այլ ինքը Քրիստոսի առաքյալը լինելով ապրում էր այս կյանքի մեջ, բայց ու միշտ մտածում էր, այս Քրիստոսը, որ հիմի այստեղ քայլում է, քարոզում է, հրաշքներ է գործում, բոլորս լավ գիտենք, որ մի օր պետք է թագավորի, ու իր պատկերացումը որպես մարդ, որպես հրեա մարդ, որ միշտ հրեաները մտածում են, որ Մեսիան պետք է գա ու թագավորություն հաստատի այս աշխարհի վրա, մտածում էր, որ ինքը կթագավորի ու ես պետք է ամեն ինչ անեմ, որ ինչքան կարելի է իրան մոտիկ գտնվեմ, որ իրա ոնց որ ասում են նազիր վեզիրների մեջ գտնվեմ ու կարողանամ ինձ ապահովել այս կյանքի մեջ, այս ֆիզիկական կյանքի մեջ։ Նայեք Մատթեոսի 20-րդ գլխի մեջ ինչպես է ներկայացված այս կարևոր գաղափարը, որ մեզ բոլորիս համար մտածելու բան է տալի, քանի որ մենք ապրելով այս ֆիզիկական կյանքի մեջ շատ անգամ ձգտում ենք այդպես այս կյանքի մեջ տեղ գտնել, որ ապահովենք ու կարողանանք ունենալ մեր ապահովությունը այս կյանքի մեջ։ Մատթեոսի 20-րդ գլուխ 20-22 համարի առաջին մասն եմ կարդալու։ Матфея 20 глава, 20-22 первая часть 22 стиха. Այն ժամանակ Զեբեդայի որդկանց մայրը իր որդկանց հետ նրան մոտ եկավ, երկրապակեց եւ նրանց մի բան խնդրեց։ Նա էլ ասեց նրան. Ինչ ես ուզում։ Նրան ասեց. ասիր, որ իմ երկու որդիները նստեն մեկը քո աջ կողմը եւ մեկը ձախ կողմը։ Ու Տիրոջ պատասխանը տեսեք ինչ է ասում։ Դուք չգիտեք ինչ եք խնդրում։ Հետաքրքիր է, չէ՞։ Այն մարդը եկել է իր երեխաներին ապահովելու։ Համոզված եմ, որ երեխաները իրանք են մորը ուղարկել, որտեղ միտեղ գրված է, որ իրանք են գալիս ու իրանք են խնդրում Տիրոջից։
Հետաքրքիր է, որ երբ որ մենք մտածում ենք այս կյանքի մեջ մի լավ տեղ գտնել, որտեղ որ լավ փափուկ տեղ գտնել, որտեղ որ եկամուտ կա, ամեն ինչը նորմալ է, ու մենք կարող ենք ապահովված լինել այս ֆիզիկական կյանքի մեջ, միթե այս Հովհաննեսը ու Հակոբոսը, որ այդ երկու Զեբեդայի որդիներն են, չգիտեին, որ Աստված նրանց ավելի լավ բան է պատրաստել։ Չգիտեին։ Կամ գիտեին, բայց դրա վրա ուշադրություն չէին դարձնում, քանի որ մենք ֆիզիկական մարմնի մեջ ենք գտնում, նորից եմ ասում, այս մարմինը ապահովելու համար ամեն ինչ անում ենք, որ փափուկ տեղ գտնենք։ Բայց այդ նազիր վեզիրները ընդունելուց բացի Աստված նրանց հիշեցնում է, որ ոչ թե իրանք պետք է նազիր վեզիրներ լինեն, մոտիկ լինեն Քրիստոսի թագավորության մեջ, այլ իրենք թագավոր լինեն։ Հիմա երբ որ մի անգամ եղնում է, որ մարդը ջոգողություն անում, ինչն է լավը, նազիր վեզիր լինելը թե թագավոր լինելը, պարզ է որ թագավոր է, բայց այդ թագավորությունը այս կյանքի մեջ չի, իսկ ես պետք է շարունակեմ այս կյանքի մեջ ապրել։ Ես երեխաներ ունեմ, ես ընտանիք ունեմ, թոռներ ունեմ, ես պետք է իմ երեխաներին, թոռներին ապահովեմ, ինքս էլ ապահովված լինեմ, բա միտեղ փափուկ տեղ չգտնեմ ինձ համար։ Այդ փնտրույքների ժամանակ, երբ որ մարդը փափուկ տեղ է ընտրում, ինքը կամաց մոռանում է, որ գոյություն ունի փրկություն, գոյություն ունի Քրիստոս, որին ես պետք է ճանաչեմ։ Այդքան հոգսերի մեջ գտնվելով, իրան ժամանակ ունի, որ Քրիստոսի մասին մտածի, բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր առաքյալին, արդեն մեկ ուրիշ առաքյալին շատ կարևոր բան է ասում, որը ես ուզում եմ ձեզ հետ կարդալ։ 2 Տիմոթեոս 2:11-12 համարները։ Էլի մեզ համար շատ հայտնի ու շուտ կարդալի թեման է։ 2 Тимофея, 2 глава, 11-12 стихи։ Ճշմարիտ է այս խոսքը, այ հաստատական խոսք, որ ճշմարիտ է այս խոսքը, որ կներեք, ճշմարիտ է այս խոսքը, որ եթե հետը մեռանք, հետն էլ կապրենք, եթե համբերենք, հետն էլ կթագավորենք, եթե ուրանանք, նա էլ մեզ կուրանա։ Չմոռանանք այդ բանը, եթե հետը մեռանք, հետն էլ կապրենք, հավիտենական կապրենք, եթե նրան հավատարիմ լինենք, նրա այդ թագավորություն կունենանք։ Այնտեղ արդեն նազիր վեզիրների հարց չկա, ստեղ կա թագավորություն, գահի վրա նստելը։ Եթե մենք ուրանանք նրան, փնտրելով այս կյանքի մեջ փափուկ տեղ, գիտեցեք որ մեռելների հարությանը կհասնենք, բայց երկրորդ մեռելների հարություն, որտեղ որ ես համոզված եմ, որ եկեղեցու անդամներից ոչ մեկն չի փրկվի։ Ոչ մեկը, որովհետև մի անգամ տված է եկեղեցու անդամին, որ Քրիստոսով փրկություն ունենա։ Ինքը դա անարգում է փափուկ տեղի համար եւ կորցնում է իր ուրախությունը, որ հավիտենական է։ Հետաքրքիր է։ Պողոս Առաքյալը մի շատ կարևոր բան է մեզի հիշեցնում, սովորեցնելով մեզի, որ ինչ անենք, որ այս կյանքի մեջ այս մարմնի դեմ կռվելով, մարմինը այնքան ուժ ունի իր մեջը, որ ինքը ձգում է ու շատ անգամ մենք տեղի ենք տալի։ Ինչի ենք մենք մեղք գործում, որովհետև մարմնին տեղի ենք տալի։ Ինչ անենք, որ մարմնին տեղի չտանք։ Էլի նույն Ֆիլիպեցոց 3:7-9 համարն եմ կարդալու։ Ու մի փոքր ուսումնասիրենք այս կարևոր գաղափարները։ Շատ կարճ կձգտեմ, բայց ուզում եմ որպեսզի ուսումնասիրենք։ Ֆիլիպեցոց 3:7-9 համարը, Ֆիլիպպийцам 3 глава, 7-9 стихи։ Բայց ինչ բան որ ինչ շահ էր, շատի լսեցեք, այն վնաս համարեցի Քրիստոսի համար։ Եվ ինձ ամեն բան էլ վնաս եմ համարում, իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, որի պատճառով ամեն բանից զրկվեցա եւ աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ եւ նրանում գտնվիմ եւ ոչ թե իմ արդարությունը ունենամ, քիչ առաջ մենք կարդացինք իր արդարությունը, որ օրենքիցն է, այլ այն որ Քրիստոսի հավատքիցն է, այն արդարությունը որ Աստվածանից է հավատքով։ Հետաքրքիր է, գիտեք, Պողոս Առաքյալը սկսում է այս կարևոր խրատը մեզ համար մի կարևոր գաղափարից, որ ինչ որ ինձ համար շահ էր։ Ինչ որ ինձ համար շահ էր։ Մենք շատ անգամ, որպեսզի այս ֆիզիկական կյանքի մեջ շահ ստանանք, ոչ թե հոգևոր բանի մեջ, այլ ֆիզիկական կյանքի մեջ, մենք կարող ենք մեր արժանավորությունները, մեր գնահատականները բարձրացնելով մարդկանց առաջ ձգտենք ավելի ու ավելի բարձր երևալ։ Սա մեր շահն է, գիտեք, որովհետև երբ որ մեզի ճանաչում են ու գնահատում են, մենք նշանակություն ունենք այս կյանքի մեջ։ Եվ ինչքան մարդիկ կան այս կյանքի մեջ, որպեսզի
իրանց նշանակությունը հաստատեն, նրանք ամեն ինչին պատրաստ են։ Մենք իհարկե այդպես չենք, մենք չենք պատրաստ մարդկանց սպանել, մարդկանց գցել, որպեսզի մեր նշանակությունը բարձրացնել, բայց նորից եմ ասում, այնքան բաներ կա այս կյանքի մեջ, որ հավատացյալը թույլ գտնվելով անպայման կընկնի այդ վիճակի մեջը, երբ որ իր ինքնանշանակությունը բարձրացնելու համար ինքը օգտագործի բաներ, որոնց այս կյանքի մեջ կա, որ մենք պետք է զգույշ լինենք ու ամեն ձևով ուշադիր լինենք, իմ սիրելի քույր-եղբայրներ։ Քանի որ նորից եմ ասում, մենք մարդ ենք, գտնվում ենք այս մեղավոր մարմնի մեջ ու շատ անգամ այս մեղավոր մարմինը մեզ հուշում է մի բաներ, որոնց նորից եմ ասում, կարող է բերի մեզ դեպի մեղքը։ Հռոմեացուց 2-րդ գլխի 12-րդ գլխի 2-րդ համարն եմ ուզում կարդալ, Պողոս Առաքյալը մեզ հիշեցնում է մի շատ կարևոր բան։ Երբ որ մենք այս կյանքի մեջ ապրելով, մենք ճիշտ տրանսֆորմացիա չունենք մեր կյանքի մեջ, ու մենք ավելի շատ նմանվում ենք այս ֆիզիկական աշխարհին, բայց բարոյական ճիշտ աշխարհին, ոչ թե կեղտոտ աշխարհին, որտեղ որ հանցագործություն կա, մարդասպանություն, գողություն, կեղտոտություն, այլ բարոյական ճիշտ աշխարհին, որտեղ որ չկա այդպիսի կեղտոտություն, բայց միևնույն է աշխարհը մնում է աշխարհ։ Ինչքան էլ մարդը բարոյական ճիշտ կյանքով ապրի, եթե նա Քրիստոս չունի, չի կարող պատահի նա ճիշտ ընթացք ունենա ու չի կարող պատահի նա հասնի մեռելների հարության, առաջի մեռելների հարությանը։ Տեսեք, Պողոս Առաքյալը ինչ է ասում, Հռոմեացուց 12-րդ գլխի 2-րդ համարը, Римлянам 12 глава 2 стих։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Մարդու կերպարանվելը այս աշխարհի հետ, նորից եմ ասում, ճիշտ բարոյական աշխարհի հետ շատ վնասակար է, իմ սիրելի քույր-եղբայր, ես անցյալ կիրակի հիշեցեցի այդ բանը, դրամ էլ Տերը ասում է, ձեր միտքը պետք է նորոգվի, որ դուք հասկանաք, թե ինչ է Աստծո կամքը։ Ինչքան էլ ուզում եք դուք բարոյական ճիշտ կյանքով ապրել, գիտեցեք, որ Աստծո կամքը ձեզ համար ոչ մի անգամ լրիվ ընդունելի չի եղնի։ Ինձ համար էլ նույնպես։ Ինչքան էլ ուզում եք բարոյական ճիշտ ապրենք այս կյանքի մեջ, Աստծո կամքը տեղեր կա, որ մենք կհակառակվենք Աստծո կամքին։ Եթե մեր միտքը չի նորոգվի եւ մենք չենք հասկանա, թե ինչ է Աստծո կամքը։ Սա շատ կարեւոր է։ Ինչ էլ որ հաշվում է, որ մենք շահ ենք ստանում, այդ շահը շատ անգամ մեր ֆիզիկական մարմնի համար է, մեր այս ֆիզիկական կյանքի համար է եւ մենք դրանով կարող ենք կորցնել մեր հավիտենականությունը։ Երկրորդ կարևոր բանը, ինչ որ այստեղ Ֆիլիպպեցոց 3 գլխի 7-րդ համարում գրված է, այսպես է ասում, Ֆիլիպպեցան 3 глава 7 стих. Այն վնաս համարեցի Քրիստոսի համար։ Այն վնաս համարեցի Քրիստոսի համար։ Ինչ որ ինձ շահ էր, ես գիտեի, որ դա ինձ օգտակար է իմ մարմնի համար։ Ես դա ասեցի, որ դա ինձ պետք չի, որտեղ ես գիտեմ, որ եթե ես իմ ֆիզիկական շահի հետևից վազեմ, ես կկորցնեմ իմ հոգին։ Քրիստոսի հետ հաղորդակցությունը կկորցնեմ։ Իմ սիրելիներ, ես շատ ցանկանայի, որ ձեր կյանքի մեջ ու իմ կյանքի մեջ էլ ամեն ինչ հարթ եղնի, ամեն ինչ լավ եղնի, գործ ունենանք, փող դատենք, մեր ընտանիքները ապահովենք, ամեն ինչը լավ եղնի։ Միևնույն ժամանակ մենք կարողանանք ճիշտ ընթացք ունենալ, բայց մենք ընտրություն ունենք։ Մենք ընտրություն ունենք, որովհետև մենք կամ պետք է այս աշխարհում նշանակություն ունենանք, կամ Աստծո առաջ պետք է նշանակություն ունենանք։ Երկուսը իր հետ հնարավոր չի։ Այն քրիստոնյան, որն որ ձգտում է երկուսը իրար հետ վերցնել, երկուսն է կորցնում։ Համ այս կյանքի շահն է կորցնում, համ էլ Քրիստոսի հետ ունեցած հարաբերությունը։ Դրամ էլ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի այն ինչ էլ որ մեզ խանգարում է Քրիստոսին հետևելու, այն քիչ առաջ ասեցի, աշխատանքը, որն որ մեզ բոլորիս համար շատ պետք է, գրված է, ով որ իր ընտանիքի համար հոգս չի անում, անհավատից բեթար է։ Պատկերացրեք, ինչքան ոնց է Աստված հանդիմանում են մարդուն, ովքեր որ ծույլեր են ու չեն ուզում իրանց կյանքի մեջ ինչ-որ բան անել։ Բայց միևնույն ժամանակ Աստված հիշեցնում է, որ կարող է պատահի այդ քո ձգտումը քո ընտանիքի ապահովությունը քեզ խանգարի Քրիստոսի ճանաչության մեջ։ Ու դու վնաս կրես եւ ի վերջո կորցնես քո ուրախությունը։
Երրորդ կարևոր բանը, ինչ որ Տերը այստեղ ասում է, Ֆիլիպեցոց 3 գլխի 8-րդ համարն եմ կարդում էլի։ Ֆիլիպիցեմ 3 глава 8 стих արդեն։ Եվ հենց ամեն բան էլ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար։ Այստեղ հայկական թարգմանությունը, որը մենք կարդում ենք, եթե օքերը ռուսերեն են կարդում, շատ լավ է գրած, հայկական թարգմանությունը մի քիչ այս Արարատի թարգմանությունը լավ չի գրված, դրա համար ուզում եմ ներկայացնել այս նոր թարգմանությունը, հայկական նոր թարգմանությունը, որը իմ կարծիքով շատ ավելի լավ է գրված։ Տեսեք ինչ է ասում. Արդարև ես ամեն ինչ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու գերազանցության համար։ Այնտեղ գրված է Տիրոջ գերազանցության ճանաչություն, ասեք գրված է որ ես հասկանում եմ որ Քրիստոսի ճանաչելը ավելի լավ է, քան թե մարդա ճանաչությունը մեզ համար։ Քրիստոսին ավելի լավ է ես ճանաչեմ, քան թե մարդիկ ինձ ճանաչեն ու ինձ բարձրացնեն։ Գերազանցությունը ինչու՞մն է կայանում։ Հավատացյալ մարդը ապրում է այս ֆիզիկական կյանքի մեջ, ֆիզիկական մարմնի մեջ, ուզում է ինչ-որ նշանակություն ունենա։ Ված չի, եթե դու ուզում ես ինչ-որ նշանակություն ունենաս, բայց արեք մի հատ հարց տվեք ամեն մեկս։ Ինչի ենք ուզում, որպեսզի մարդկանց առաջ գնահատական ունենանք։ Ինչն է մեր ցանկությունը։ Որ Աստված փառավորվի, թե մենք ինքներս փառավորվենք։ Շատ անգամ երբ որ մարդը ձգտում է իրան նշանակության համար ամեն ինչ անել, ընկնում է շատ վատ վիճակի մեջ։ Հռոմեացուց Հովհաննես 17-րդ գլուխ 3-րդ համար։ Տեսեք Տերը ինչ է ասում։ Սա քահանապետական աղոթքն է, որը մեզ համար է աղոթք անում ու մենք պետք է հասկանանք, որ դա մեր գլխավոր նպատակն է։ Յոհաննես 17 глава 3 стих։ Եվ սա է հավիտենական կյանքը։ Ուշադիր լսեցեք, որ ճանաչեն քեզ միայն ճշմարիտ Աստծուն եւ նրան, որ ուղարկեցիր Հիսուս Քրիստոսին։ Սա է հավիտենական կյանքը, որ մենք ճանաչենք Աստծուն, Հոր Աստծուն եւ այն Քրիստոսին, որն որ մեզ համար իր կյանքը զոհեց, որպեսզի մենք հավիտենական կյանք ունենանք։ Այս վիճակի մեջ գտնվում ենք թե չէ։ Մենք ձգտում ենք այդ բանը անել։ Նորից եմ ասում, երբ որ մեր հոգսերը, մեր կյանքը այս աշխարհի վրա է, ու մենք ամեն ինչ անում ենք ապահովելով մեր ֆիզիկական կյանքը, մենք կորցնում ենք ամենակարևորը՝ Աստվածաճանաչությունը, Քրիստոսաճանաչությունը, որը ցավոք սրտին շատ վատ հետևանքի առաջ կարող է բերել մեզանից յուրաքանչյուրին։ Պողոս Սարաքելը տեսեք ինչ է ասում։ Հետաքրքիր է, այս մարդը այնքան զարմանալի փոփոխություն ունեցավ իր կյանքի մեջ, որ երբ որ ինքը մի ժամանակ պարծանավորություններով, հիմի տեսեք ոնց է ներկայացնում առաջի Կորինթացոց 2 գլխի առաջի 2 համարն եմ ուզում կարդալ։ 1 Коринфянам 2 глава 1 и 2 стихи։ Եվ ես էլ եղբայր, որ ձեզ մոտ եկա, ոչ թե խոսքի կամ իմաստության գերազանցությունով եկա, Աստծո վկայություն ձեզ պատմելու, որովհետև միտք չէի դրված մի ուրիշ բան գիտենալ ձեր մեջ, բայց միայն Հիսուս Քրիստոսին եւ այն էլ խաչվածին։ Այս մարդը որը բոլոր առաքյալներից ավելի բարձր մակարդակի վրա էր գտնվում։ Այն ձկնորսները, այն մաքսավորները, որոնք որ իրենց կյանքի մեջ ձուկ բռնելուց ու փող հավաքելուց բացի ոչինչ չգիտեն, այս մարդը աստվածաբան մարդ էր, ուշադիր լսեցեք, աստվածաբան մարդ էր։ Նա գիտեր Աստծո խոսքը այնքան ուժեղ, որ նա կարող էր մարդկանց քարոզել։ Ու ասում է, ես երբ որ եկա ձեր մոտ, ես չեկա իմ առավելությունով, որ ես աստվածաբան մարդ եմ։ Իմ մեջ ոչ մի ցանկություն չկար ինքնափառավորման, ինքնանշանակությանը։ Ես միայն ուզում էի ձեզ ներկայացնել Քրիստոսին, այն էլ խաչվածին։ Գիտեք, ինչ ենք մենք առաջ, ինչպիսի ցանկություններ ունենք, ինչպիսի նպատակներ ունենք, երբ որ մենք անհավատ ենք, երբ որ հավատացյալ դարանք, մենք պետք է այս մարդու նման լինենք։ Ինչպիսի գիտություններ, ինչպիսի ինստիտուտներ, ինչպիսի գիտելիքներ, ամեն ինչը մի կողմ դնենք։ Մեր առավելությունը պետք է լինի Քրիստոսը։ Երբ որ նա չի մեր առավելությունը, մենք ինքներս կլինենք, եւ դա շատ ցավալի հետևանքի առաջ կբերի։ Չորրորդ կարևոր բանը։ Ուզում եմ շուշուտ ասել, որ հետո 5-ն էլ կա ու դրանով կվերջացնենք, բայց մի բան կա, որ մենք պետք է գիտենանք։ Ֆիլիպեցոց 3 գլխի 8-րդ համարի 2-րդ մասն եմ կարդում։ Ֆիլիպպийцам 3 глава 2 часть 8 стиха։ Որի պատճառով ամեն բանից զրկվեցա։ Այս իմ շատ մի կողմ դնելով Քրիստոսին ճանաչելու ցանկությունով ես շատ բաներից զրկվեցա։
Գիտեցեք, այս կյանքի մեջ շատ բաներ կա, որ մեզ համար թանկ է, բայց կարող ենք զրկվել։ Ու երբ որ մենք զրկվում ենք, ինչ վիճակի մեջ ենք գտնվում։ Ես իմ մասին կարող եմ ասել, ապրում եմ մի թաղամասում, հայկական թաղամաս, այսպես կոչված Շիխլոյի թաղը, դուք երևի գիտեք, այսօր Սամեբան, որ կա, այնտեղ այդ թաղամասում է գտնվում, եւ այդ փոքր թաղի մեջը, չնայած որ ես շատ մեծ ինձանից բան չէի ներկայացնում, բայց հարգանք ունեի մարդկանց մեջ։ Իմ հասակակիցներից, ինձանից ավելի փոքրից ու ինձանից ավելի մեծից հարգանք ունեի, որովհետեւ ես նմանվում էի իրանց։ Ամեն ձևով նմանվում է իրանց ու ինձի հարգում էին որպես իրանց նմանին։ Բայց անցավ ժամանակ, երբ որ ես հավատացյալ դառա ու ես դադարեցի նրանց հետ շփվելու, որովհետև իրանց հետ ինչ պետք կարող է շփվել ու ինչ օգուտ կարող է ստանալ, իրանք լրիվ իմ մասին կարծիքը փոխեցին։ Լրիվ փոխեցին իմ մասին կարծիքը եւ շատ անգամ ծաղրանքով էին հետևեցած խոսում։ Ու գիտեք ոնց էին խոսում ծաղրանքով, որ ես լսեի։ Այդ տերտերը եկավ։ Այդ տերտերը տեսար ինչ արեց։ Այսինքն, բայց չէին ասում այն բանը, որ ես իրականում իրանք ինձի քահանայի տեղ են։ Ուղղակի ծաղրում էին ինձի, որովհետև ես մի ժամանակ իրանց նման եմ, բայց հիմա չէ։ Բայց գիտեք ինչն է իմ առավելությունը այսօր։ Եթե ես ինչ փոքր թաղամասում մի քանի հոգի իմ հասակակիցների հետ կորցրեցի այդ հաղորդակցությունը, ես գտա հազարավոր մարդկանց հաղորդակցություն, որն որ այսօր Քրիստոսումն է։ Աշխարհի տարբեր ծանրամասերում ինձ ճանաչում են որպես եղբայր։ Ես ուրախություն ունեմ, որ մի քանի հոգի կորցրեցի, 1000-ը գտա։ Աստծո խոսքը, որը ասում է, որ Աստծո հետևից գնա, 100-ապատիկ կստանա, ես իմ կյանքի մեջ ստացել եմ այդ բանը։ Համոզված եմ, որ դուք էլ ձեր կյանքի մեջ ստացել եք, որովհետև մենք գիտենք, որ եթե ինչ որ մի բան կորցնում ենք, մենք գտնում ենք շատ ավելի լավ բանը։ Եթե իհարկե գնահատում ենք դա, ինչ որ մենք գիտենք։ 4-ը Ֆիլիպպեցոց 3:8 համարը։ Երրորդ մասն եմ կարդում։ Ֆիլիպպիսյան 3 глава 3 часть 8 стиха։ Աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ։ Էլ եմ ասում, շատ անգամ երբ մենք հասկանում ենք, որ ինչ որ մի բան կորցրեցինք, որ դա մեզ համար շատ նշանակություն էր ժամանակին, եթե մենք այդ կորցրածը որպես աղբ չհամարենք, մենք պետք է դարդի մեջ եղնենք միշտ։ Ու մենք պետք է միշտ մտածենք, ես ինչ արեցի։ Ես ոնց արեցի, որ ես կարողացա կորցնել այս բանը։ Մատթեոսի 13-րդ գլուխ 44 համարը։ Ուշադիր լսեցեք ինչ է ասում Տերը։ Այնտեղ մենակ այս մի համար, ես ուղղակի ես մի համար ընտրեցի, բայց այնտեղ մի քանի տեղեր կա, որտեղ որ այս առավելությունը ցույց է տալիս։ Մատթեոսի 13-րդ գլուխ 44 համար, Մատթեոս 13 глава 44 стих։ Դարձյալ նման է երկնքի արքայությունը մի արտի մեջ թաքնված գանձի։ Ուշադիր լսեցեք։ Արտը դա մեծ հողատարածություն է, ու այնտեղ մի փոքր տեղը բանը թաքնված գանձ կա, որ նրան մի մարդ գտնելով թաքցրեց եւ ուրախությամբ գնաց ամեն ինչ որ ուներ ծախեց եւ այդ արտը գնեց։ Ինչի գիտեք, որովհետեւ ինքը հասկացավ, որ այդ արտի մեջ հողամասը, փոքր հողամասը, որտեղ որ գտնվում է այդ գանձը, շատ ավելի թանկ էր, քան այն ինչ որ ինքը ուներ։ Սիրելի քույր եղբայրներ, մինչև մենք չհասկանանք Քրիստոսի արժեքը, մենք երբեք չենք կարողանա այս մարդու նման ամեն ինչ ծախել, որպեսզի գնել այն ինչ որ մեզ համար արժեքավոր է ավելի։ Մենք հասկանում ենք, որ մարդ ենք, որ մենք ոչ մի անգամ գիտակից մարդ ենք, ոչ մի անգամ չենք փոխի ոսկին արծաթի հետ։ Ճիշտ է թե չէ։ Ես գնամ, ասեմ, այս մի գրամ ոսկին տալիս եմ քեզի, դու ինձ մի գրամ արծաթ դու։ Այդպես բան կանենք, չենք անի։ Բայց եթե մենք չենք անի այդ բանը, ոնց ենք մենք շատ անգամ ժամանակավոր կյանքը փոխում հավիտենականության հետ։ Հավիտենականությունը փոխում ենք ժամանակավոր կյանքի հետ։ Եվ 5-րդը, որն շատ կարևոր է, Ֆիլիպպեցոց 3 գլխի 9 համարը։ Նայեք ինչ է ասում Պողոս Արաքյալը։ Ֆիլիպպիսյան 3 глава 9 стих։ Նրանում գտնվեմ, հերիք չի որ նրան ճանաչեմ ու նրա առավելությունը զգամ, նրանում գտնվեմ եւ ոչ թե իմ արդարությունը ունենամ, որ քիչ առաջ մենք կարդացինք, որ ինքը ինչքան բաներ ուներ, որ օրենքից է,
այլ այն, որ Քրիստոսի հավատքից է, այն արդարությունը, որ Աստվածանից է հավատքով։ Մի բան կա, որն որ մեզ բոլորս պետք է հայտնի լինի։ Ինչքան էլ ուզում եմ մենք այս կյանքի մեջ արդարությամբ առաջնորդվենք, մեր արդարությունով, Աստծո խոսքը Եսայա մարգարեության մեջ գրված է։ Մեր արդարությունը կեղտոտ լաթի նման է։ Ինչքան ինչի է ասում, գիտեք, ես շատ անգամ եմ մտածել դրա մասին ու եկել եմ այն եզրակացության, որ ինչքան էլ ձգտեմ ես այս կյանքի մեջ ճիշտ ապրել, մեղքը միշտ մոտ կա։ Շատ անգամ ընկնում եմ մեղքի մեջը ու ես զգում եմ, որ այն հարուրը, որ ես անում եմ, լավ, այդ մեկը այնքան է կեղտոտում, որ այդ հարուրը ոնց որ թե ոչինչ բան չկա։ Ու սա միշտ շարունակաբար է, մինչև գիտեմ, մինչև այսքան տարի ապրել եմ, 30 քանի տարի հավատացյալ եմ, ու ես գիտեմ, որ մինչև իմ կյանքի մեջ ես այդ վիճակի մեջ կգտնվեմ։ Ու եթե ես իմ արդարությունը ունեմ, ինչպես Պողոս Արաքյանն է թվում իր արդարությունը, ապա ես գիտեմ, որ այդ արդարությունը ինձ հավիտենական ուրախության չի տանի, այլ ընդհակառակը։ Օրերից մի օր, երբ որ կկանգնենք Քրիստոսի առաջ, ու երբ որ կասեմ, Պողոս Արաքյան մարդը, որն որ իր կյանքի մեջ ամեն ինչ անում էր Աստծուն փառավորելու համար, երբ որ ինքը հրեա էր, ու երբ որ ինքը հրեական օրենքի մեջ էր գտնվում, Պողոս Արաքյանը գար կասեր, Տեր, բա քո խոսքի համեմատ ինձ 8 օրական է, երբ որ դու ինձ թրպատեցին, քո խոսքի համեմատ ես առանձնահատուկ ազգի ներկայացուցիչ եմ, այդ ազգի ցեղերից մեկին, Բենյամին ցեղից, ավելին կասեմ, ես ոչ թե ուղղակի շարքային հավատացյալ է, ես փարիսեցի է, եբրայցիների եբրայցի, օրենքի համեմատ ես անարատ էի, իմ սիրելի հայր, դու գիտես, որ ես ամեն ինչ անում եմ, որ ամեն ինչ լավ եղներ, օրենքը կատարում էի, և այն աղանդը, որն ինչ որ մեկը բերել էր, նրան հետապնդում էի ու ամեն ինչ անում էի վերջացնի, Տեր, ընդունում ես ինձի թե չէ, ոնց եք կարծում Աստված ինչ կասեր, թողնենք այս եկեղեցու հալածումը, իր այդ արժանավորությունների համար ինչ պետք է ասել Աստված, ես քեզ երբեք չեմ ճանաչել, ինձանից դեն գնալով անօրություն գործով, սիրելի քույր եղբայր, ինչ վիճակի մեջ էլ գտնվես դու, եկեղեցում ինչ ձևի ստատուս է ունենաս, ինչ ձևի եռանդ էլ ունենաս, ամեն ինչ ինչ որ լավ եղնի, ես նորից եմ ասում, երբ որ մենք կարդում ենք Հայտնության գրքի 2-րդ գլխի առաջի եկեղեցու մասին, Եփեսացոց եկեղեցու մասին, մենք հիանում ենք այդ եկեղեցու գործունեության մասին։ Այն ինչ որ Աստված ուզում էր այդ եկեղեցին համարյա ամեն ինչ ուներ, բացի մի բանից, դա Աստծո սերն էր, որ նոր ինքը Քրիստոսն է, սիրելի իմ քույր եղբայրներ, Քրիստոսն է, Աստծո սիրո բացահայտությունը ինքը Քրիստոսն է, եթե ես Քրիստոս չունեմ, ոչինչ չունեմ։ Տերը մեզ ուշադրության կենտրոնին տակ պահի։ Մենք ապրում ենք այս ֆիզիկական կյանքի մեջ, այս ֆիզիկական մարմնի մեջ, որն մեզ բաներ է հուշում, որ մենք կարող ենք կամ անել ու վնասվել, կամ չանել ու ձգտել Քրիստոսաճանաչության մեջ աճել ու դրանով մենք մեծ ուրախություն կունենանք։ Այն ժամանակ, երբ որ Քրիստոսով մեռելների հարություն կլինի։ Այն ժամանակ, երբ որ Քրիստոսինները հարություն կառնեն ու մենք էլ այդ Քրիստոսինների մեջ կլինենք։ Դու կամ ես Քրիստոսինների մեջ ենք, թե չէ։ Հարց, որի պատասխանը եկեք ամեն մեկը տանք։ Որ Տերը օրհնի մեզի ու հաստատի, որ մենք ամեն ինչ անենք, որ Քրիստոսաճանաչության մեջ միշտ աճելու վիճակի մեջ գտնվենք։ Ամին։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք, աղոթք անենք։ Ասում եմ, ոնց կարող եմ Քրիստոսին ճանաչեմ։ Որպեսզի Քրիստոսին ճանաչենք, պետք է Քրիստոսի մեջ լինենք առաջի հերթին, հետո էլ նրա խոսքը ուսումնասիրենք, որ կարողանանք Քրիստոսաճանաչության մեջ աճել։ Ու իմ աղոթքը մեզ բոլորիս համար հենց դրանում է կայանում, որ մենք Տիրոջ ճանաչողության մեջ երբեք չդադարենք այդ գործունեությունը, այլ կարողանանք ամեն անգամ ավելի ու ավելի խորանանք նրան